Տիկին Քարամյան, այստեղ մի խումբ արցախցիներ են հավաքվել Հայաստանում ՄԱԿ-ի գրասենյակի դիմաց, ինչ պահանջով։ Այսօրվա ակցիայի պահանջը այն է, որ մենք ուզում ենք, որպեսզի միջազգային հանրությունում սկսեն լուրջ վերաբերվել մեր խնդիրներին, մեր իրավունքներին եւ հիմնական այսօրվա կոնկրետ այսօրվա պահանջը այն է, որպեսզի Ադրբեջանի վրա ճնշում գործադրվի, որպեսզի Ադրբեջանը չոչնչացնի մեր պատմական մշակույթը եւ մեր սեփականությունը, որովհետեւ արդեն կադրեր են գնում, որ ամբողջ գյուղեր են ոչնչացնում, քաղաքի մասեր են ոչնչացնում, Հադրութում, որտեղ երբևիցե ադրբեջանցի թուրք չի ապրել 6000 տարվա ընթացքում, այսօր մսկիթ է կառուցվում եւ այլ, այսինքն իրենք ոչնչացնում ասում են հայկական հետքը Արցախում այն նպատակով, որպեսզի արցախցիները կորցնեն իրենց հույսը վերադարձին։ Պայքարում ենք մեր իրավունքների համար, մենք ունենք այդ վերադարձի իրավունքը, մենք այնտեղ ապրել ենք, դա մեր պատմական հայրենիքն է, մենք երբևիցե անկախ Ադրբեջանի մասը չենք եղել, եւ նույնիսկ խորհրդային միության ժամանակ, երբ որ Արցախը բռնակցել են Ադրբեջանին, մենք եղել ենք ինքնավար մարդ, այսինքն ինքնավար ենք եղել միշտ, եւ մենք պայքարում ենք մեր իրավունքների համար։ Ինչ ակնկալիքներ ունեք միջազգային կառույցներից? Այս հարցը տալիս եմ այն համատեքստում, քանի որ Արցախը շուրջ 10 ամիս շրջափակված էր, հետո եղավ Արցախի հայաթափում, եւ մենք ուղղակի աշխարհի լրությանն էինք հետևում, ոչ մի ճնշում Ադրբեջանի նկատմամբ, որ այդ ամեն ինչը տեղի չունենա։ Նայեք, մենք ապրում ենք փոփոխվող աշխարհում եւ չգիտենք, թե վաղը ինչ աշխարհ է լինելու։ Իսկ այդ փոփոխված աշխարհում, ընդհանրապես աշխարհում հաղթում են նրանք, ովքեր ճանաչում են իրենց իրավունքները եւ պայքարում են իրավունքների համար։ Մենք 88 թվականին հենց իրավունքների համար ենք պայքար սկսել, ազգային ազատագրական շարժումը դա իրավունքների պայքար էր։ Եվ հիմա էլ պետք է շարունակենք նույն ձևով, մինչեւ այո, աշխարհը այսօր այդպիսին է, խառն են, մենք տեսնում ենք ինչ է կատարվում ամբողջ աշխարհում, ինչ է կատարվում հիմա Եվրոպայում, քաոսի եզրին են իրենք, չենք հասկանում ինչ է լինելու Ամերիկայում, բայց դա չի նշանակում, որ մենք պետք է հրաժարվենք մեր իրավունքներից։ Իսկ Հայաստանի իշխանություններից որևէ պահանջ ունեք? Ամեն դեպքում այս կառավարությունը պետք է ձեր շահերը նաև այդ միջազգային հարթակներում բարձրացնի։ Ցավոք սրտի, մենք դեռ 20 թվականից ենք մեր պայքարը տանում, միշտ էլ ուզում ենք համագործակցել, բայց Հայաստանի իշխանությունների կողմից այդ ընդառաջ քայլերը չեղան։ Դրա համար մենք զուգահեռ աշխատում ենք նաև միջազգային հանրության հետ, միջազգային կազմակերպությունների, Հայաստանում հավատարման գրված դեսպանատաների հետ եւ այլն, եւ միևնույնն է, պետք է պայքարենք։